Հարգելի խորհրդարան, ես ցանկանում եմ անդրադառնալ երկու հարցին։ Մեկը դա իհարկե ընդհանրակարգային խնդիրն է, թե ինչպես այս օրենքը բերվեց եւ ներկայացվեց ազգային ժողովի քննարկմանը։ Եվ երկրորդը նաեւ մի թեթև կանդրադառնամ բովանդակությանը եւ դրանից բխող եզրակացությունների։ Նախ ասենք, որ ընդհանրակարգային է եւ բովանդակային է իրար հետ կապված հարցերն եւ ես դա հիմա կապացուցեմ։ Ուրեմն ինչ է կատարվել։ Կներեք, ես նաև ձեզ որպես կառավարության ներկայացուցիչ ցանկանում եմ ներկայացնել, թե օրինակի համար ոնց է կազմակերպված աշխատանքը Հայ ազգային կոնգրեսում։ Եթե մենք պետք է քննարկենք որևէ օրենք կամ պետք է ուսումնասիրենք որևէ օրակարգ, մենք այդ օրակարգը նախապես ուսումնասիրում ենք, ուղարկում ենք մեր տնտեսագիտական հանձնաժողովին, որը բավականին ուժեղ տնտեսագիտական հանձնաժողով է, մենք այնտեղ ունենում ենք քննարկումներ եւ հետո պատրաստված գալիս ենք եւ ներկայացնում ենք մեր տեսակետները։ Դա նշանակում է, որ մենք ունենք շատ լուրջ մոտեցում ընդհանրապես քննարկվող հարցերին եւ ես կցանկանայի, որ նույնքան լրջությամբ հարցերին մոտենար կառավարությունը, որը մենք չենք տեսնում, որովհետեւ իմ շատ պարզ հարցի դուք այդպես էլ չպատասխանեցիք եւ ես խնդրում եմ, երբ որ դուք հնարավորություն ունենաք պատասխանելու իմ հարցերին, այնուամենայնիվ տաք այս պարզ հարցի պատասխանը. Ինչու Հայաստանի Հանրապետության կառավարությունը 5-7 օրը քննարկելով արտահերթ նիստի օրակարգը եւ որոշում ընդունելով դրա մասին, նույն օրը չի հրապարակել եւ չի դրել իր վեբսայթում այս օրակարգի մասին որոշումը, որը թույլ կտար ազգային ժողովի բոլոր պատգամավորներին, ազգային ժողովի բոլոր խմբակցություններին տեղեկանալ դրա մասին, ծանոթանալ նախագծերի հետ, գործի դնել իրենց տնտեսագիտական հանձնաժողովները եւ շատ վրակյալ կարծիք կազմել այս քննարկման համար։ Ինչու դա չէ կարել։ Հարցը ավելի արդյական է դառնում, որովհետեւ չգիտես ինչու նախնական նախագիծը դուք հրապարակել եք։ Այդ ոնց է, նախնական նախագիծը հրապարակում եք, իսկ վերջնական ձեր որոշումը, որը 5-7 օրը պատրաստ էր, չեք հրապարակում։ Խնդրում եմ այդ հարցին պատասխանել։ Թեև ինձ համար մոտավորապես պարզ է այդ հարցի պատասխանը։ Եվ իրականում ես պետք է մի եզրակացություն անեմ, որ մեր կարծիքով ձեզ հենց այդպես էլ պետք է, որ հարցը մտնի ազգային ժողով, այսպես սյուրպրիզով, անակնկալ ձևով, չհիմնավորված, չպատրաստված, որ մենք չկարողանանք այդ հարցը քննարկել եւ գտնել այնտեղ թաքնված բոլոր խութերը։ Դուք հատուկ եք այդպես անում, ուզում եք ապացուցեմ։ Ապացուցեմ։ Ուրեմն, պարոն Միրումյան, հենց դուք ժամանակին այստեղ ներկայացրել եք շահութարքի մասին օրենքում փոփոխություններ մտնելու խնդիրը, երբ որ մենք քննարկում ենք, թե ինչպես արտոնություններ տանք, սկզբից առաջարկում ենք 50 միլիարդ դրամ ծավալ ունեցող, իսկ հետո վերջնական օրենքում դա դարավ 40 միլիարդ դրամ ծավալ ունեցող, ուրեմն, ընկերությունների ինչպես տալ արտոնություններ։ Այն ժամանակ դուք բոլորդ եւ դուք եւ ձեր թիմը մեզ փորձում էիք համոզել, որ հարցը բարձրացված է նրա համար, որ խթանեք արտահանումը, արտադրությունը Հայաստանում։ Ճիշտ է։ Այդպես էր, չէ՞, ձեր հիմնավորումը։ Ճիշտ է։ Հիմա բերելեք, այստեղ շատերը խոսեցին եկամտահարկի պահով, բայց բաց են թողել շահութարքի մասին օրենքում կատարվող փոփոխությունները այս ձեր բերված փաթեթում։ Եկամտահարկի մասին այնքան շատ խոսվեց եւ այնքան պերճախոս, որ ես կարծում եմ այդ գործը կարելի է համարել լավ կատարված, եւ հիմա խոսենք շահութարքի մասին օրենքում դուք ինչ եք առաջարկում կատարել։ Դուք ասում եք, տեսեք, հոդված 2-րդ օրենքի 33-րդ հոդվածում 1.1 մասի ամբողջ տեքստից հանել Հայաստանի Հանրապետությունում արտադրված բառերը։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է,
որ այն արտոնությունը, որ դուք հիմնավորում եք որպես խթանող Հայաստանի արտադրությունը, այսուհետև կտարածվի ոչ միայն այն ընկերությունների վրա, որոնք զբաղված են զուտ արտահանմամբ Հայաստանում արտադրված արտադրանքի, այլ կտարածվի ընդհանրապես ցանկացած արտահանման վրա։ Ճիշտ է, ճիշտ է։ Բայց ժամանակ ինչ էիք ասում, որ սա ընդհանրը արտադրության խթանման համար է։ Իսկ միգուցե դուք հատուկ բաժանել եք քայլերի, որ սկզբից այն մի մասը սաղացնեք, կներեք այդ կոպիտ բարի համար, սաղացնեք մեր վրա, իսկ հետո այս մի փոքր բարի փոփոխությամբ անցկացնեք նաև այս դրույթը, և պարզվի, որ իրականում ձեր պլանը շատ ավելի հեռու գնացող էր, որ օրինակի համար արտոնություններ ստեղծել նաև ընկերությունների համար, ովքեր, այո, 40 միլիարդ դրամից ավել ծավալ ունեն, բայց կարող են, ասենք, զբաղվել տրանզիտով։ Եվ այն, որ ուրեմն պետք չէր մեզ խաբել և ասել, որ ձեր միակ շահագրգռությունը, ձեր միակ մոտիվը այն է, որ դուք ուզում եք խթանեք արտադրությունը, պետք չէր։ Այսինքն բերում եք, մի օրենքում փոփոխություն եք անում, հետո սաղացնում եք կամ սղացնում եք մյուս օրենքում փոփոխությունը, և ի վերջո ստանում ենք մի պատկեր, որ իրականում ձեր բոլոր հիմնավորումները ոչ մի գրոշի արժեք չունեն, իսկ իրականում դրանք կոչված են սպասարկելու շատ որոշակի սխեմաներ։ Կներեք, երբ որ դուք օրենքները բերում եք այսպեսի վիճակում, առանց, ինչպես Արտվիկ Մինասյանը ճշգրտորեն նշեց, առանց հիմնավորումների, առանց տեղեկանքների, առանց ընդունված օրենքի էֆեկտների հաշվարկման, եթե այդ բոլոր օրենքները բերում եք, որ մենք կարողանանք դա շատ հապստապ քնարկենք, որովհետև ժամանակ չենք ունենում խորանալու այդ օրենքների մեջ, ուրեմն մենք իսկապես այդ ավելի ենք խորանում այն կասկածի մեջ, որ դուք շատ հնարավոր է որոշ գործարարների հետ Ռուսաստանում, ասենք, հայ ազգի, ինչ-որ սխեմաների մեջ եք մտել, որոնք թույլ կտան մեծ արտոնություններ տալ այդ գործարարներին, աշխատել գերշահույթներ, այո, ինչ-որ չափով լցնել նաև բյուջեն, բայց այդ ամենը արվի պետության, այս մեր Հայաստանի Հանրապետության տնտեսության մենաշնորհացման և խոշոր օլիգարխների համար ապօրինի արտոնություններ տալու հիման վրա։ Կարող ենք մտածել, կարող ենք, որովհետև դուք ժամանակ չեք թողել, որ մենք մանրամասն քննարկենք բոլոր էֆեկտները։ Դուք ոչ միայն ժամանակ չեք տվել, դուք չեք ցանկանում իսկապես հանրությանը ներկայացնել, թե ինչ է թաքնված այս օրենքների հետևում։ Պարոն Մելքումյան, այստեղ չի, հա, այսա, պարոն Մելքումյան, գիտեք, ես մի քիչ լավ չեմ հասկանում, թե պարզ ճշմարտությունը ինչի չեք ընդունում։ Դուք ինքներդ ասում եք, որ SSSS բաները չեն հաշվարկված օրենքում, ասում եք դա, բայց այդտեղից ի՞նչ է հետևում։ Այդտեղից ուրեմն դուք առաջինը պետք է մերժեք այս օրենքը, պետք է ասեք, որ միջև բոլոր հիմնավորումները բաց չբերեք այստեղ, և մեր հասարակությունը չհասկանա, թե ինչ է թաքնված այս օրենքի հետևում, մենք նման օրենք չենք ընդունի։ Ասում եմ, միայն այս ընդդացակային մոտեցումները, միայն այս խութերի, չգիտեմ, թաքցնումը, միայն այս ոչ թափանցիկ քննարկումը, այս ամենը արդեն պերճախոս վկայություն է այն բանի, որ այս ամենի հետևում ինչ-որ մի ավանտյուրա է թաքնված։ Եվ հենց դա է պատճառը, որ մենք մերժում ենք այս օրենքը, մենք ոչ թե մերժում ենք միայն այս օրենքը, մենք մերժում ենք ընդհանրապես այս ոճը։ Եվ մենք առաջարկում ենք, պարոն Սահակյանի հետ էլ ունեցանք նոր խոսակցություն դրա մասին, ինքն էլ է համաձայն, որ նման պրակտիկան իրականում ընդունելի չէ, և անցյալ անգամ էլ էինք խոսացել, ցավոք սրտի
դրանից եզրակացություններ չարվեցին։ Ուրեմն մենք մերժելու ենք նման գործելավոճը, մենք ընդունելու ենք միայն այդպիսի օրենքներ, որոնք կան այստեղ պատրաստված, հիմնավորված և որոնք անցնեն շատ լուրջ քննարկում և ֆրակցիաներում և եթե ինչու չէ նաև հասարակական կազմակերպություններում, մեր հասարակությունում ընդհանրապես։ Ուրեմն մենք մերժում ենք սա, մենք մերժում ենք այս թաքուն կուլիսային այս քաղաքականությունը, կուլիսների ետևում տարվող այս քաղաքականությունը և բնականաբար քննարկելու ենք այս օրենքին դեմ։ Շնորհակալություն։